Լսվեց, ինչ հայտարարություն եղավ։ Հայտարարություն եղավ, որ Դավիթ Գալստյանի վերաբերյալ վերաքննիչ բողոքը բավարարվել է, ոնց որ հրետանային կալանք եւ գրավ փոխվել է։ Նաեւ իմացանք, որ Միհրան Մախսուդյանի վերաբերյալ էլի բողոքը ոնց որ թե մասնակի բավարարվել է, չիմացա այդ կամ երևի էլի նույն ձև տնային կալանք։ Նաև իմացա, որ Բագրատ Սրբազանի մասով մասնակի էլի բողոք ա բավարարվել, տեսակցությունների արգելքի վերացման մասով, բայց կալանքը դեռ պահպանվում է։ Պարոն Խոդոյան, դուք միջնորդեցիք, որպեսզի հանրային քրեական հետապնդումը դադարեցվի ձեր պաշտպանյալների նկատմամբ, հարցը կիսատ քննարկվեց, բայց թերևս ոնց հասկացանք, Միջնորդությունը ամբողջությամբ ես ներկայացրեցի իրեն։ Մերժվի, այս մասով ինչ ունեք ասելու։ Դե, պետք է արձանագրենք, որ այս փուլում, եթե դատարանը չի դադարեցնում հետապնդումը, ապա նույնիսկ եթե հետագայում արդարացման դատական ակտ է կայացնում, ստացվում է, որ այս ամբողջ ժամանակահատվածում անձինք հանիրավի գտնվել են ազատազրկված կամ քրեական հետապնդվողի կարգավիճակով։ Նաև դատական նիստերը լարված մթնոլորտում են անցնում, այս մասով ինչու է հանրային մեղադրողները Ես կարծում եմ, իրանք այս գործի, հա, ապօրինության բարոյական ճնշման տակ են եւ շատ հաճախ անձնական են ընդունում այն, ինչ որ ասվում է մեր կողմից գործի վերաբերյալ, եւ ինչ որտեղ պոռթկում է տեղի ունենում։ Բնականաբար, եթե իրանք եկած լինեին նորմալ քրեական գործով, վստահ իրենց ապացույցների վրա, վստահ իրենց արած գործի ճշմարտացիության վրա, այդ նյարդային արձագանքները մենք չէինք տեսնի։ Շնորհակալություն։